Երրորդ իշխանություն է կոչվում դատական համակարգը։ Մենք ունենք դատական համակարգ, բայց չունենք դատական իշխանություն, որը ապահովում է օրենքի գերակայությունը։ Հետևաբար երկրի առաջընթացը բոլոր բնակավարներում։ Այդպիսի իշխանությունը ձևավորվում է միայն քաղաքացիական հասարակության պահանջով։ Պահանջենք այն։ Բարև ձեզ, բարեկամներ։ Պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին նոր օրենքը կարելի է գնահատել որպես հերթական մի հարված արդարադատության կայացմանը։ Իհարկե, մենք գիտակցում ենք, որ դատավորների վարձատրության հարցը հանրությանը բացարձակապես չի հետաքրքրում։ Չէ՞ որ հենց դատական համակարգն է ամենակոռումպացվածը։ Նման համոզմունք հանրությանը ներշնչում են տարիներ շարունակ, և միամիտ քաղաքացիները դրան համաձայնում են, որովհետև կոռուպցիան դատարանում նրանց ավելի տեսանելի է։ Կարելի է վստահորեն ասել, որ գրեթե ողջ բնակչության կարծիքով այդ ոտից գլուխ կոռումպացված դատավորները արժանի չեն բարձր աշխատավարձի։ Նույնիսկ լավագույն ժուռնալիստներից ենք հաճախ լսում, որ այդ դատավորները ինչքան էլ ստանան, մեկ ակաշարկ վերցնելու են։ Այո, վերցնելու են։ Անօրինական ճանապարհով ավել փող ձեռք բերելու հնարավորությունից չեն հրաժարվում ոչ օրենսդիր, ոչ էլ գործադիր օղակներում։ Ընդ որում խոսքը անհամեմատ ավելի մեծ գումարների մասին է։ Թեև ափսոս, որ մեր հայտնի սոցիոլոգները այս բնագավառում համեմատական վերլուծություն չեն կատարել ու չեն պարզել իշխանության տարբեր օղակներում կոռուպցիայի մասշտաբները։ Սակայն հարցը նրանում է, որ գերադասելի է կոռուպացված դատավորը։ Եթե ավելի պետք լինեին ազնիվ դատավորները, ապա կոռուպցիան դատական համակարգում կվերածվեր մի քանի ամսվա ընթացքում։ Այդ նպատակին հասնելու համար անհրաժեշտ է մի պայման միայն՝ ցանկություն։ Նման պարագայում օրենսդրի մտքով անգամ չէր ամսնի տնտեսել արդարադատության հաշվին ու կգտնվեին կոռուպցիայի փաստերի հայտնաբերելու անխափան մեխանիզմներ, ու բոլոր այդպիսի դատավորները ոչ միայն կհեռացվեին համակարգից, այլ կենթարկվեին քրեական պատասխանատվության։ Սակայն այսօր ճիշտ հակառակ պատկեր է։ Պատասխանատվության են ենթարկվում քիչ թե շատ լավ դատավորները, օրինակ գրավ կիրառելու համար։ Ոչ այդքան լավ դատավորները ֆավորի մեջ են։ Ընդունվում են կոռուպցիան խթանող օրենքներ, սկսեցին դատավորների թոշակներից, անցան աշխատավարձներին, վաղնել կտեսնենք ինչ կանեն, իսկ մեր խելոքամիտ հանրությունը պատրաստ է իր գրպանից փոխհատուցել դատավորների նյութական կորուստները։ Մենք դիմել էինք Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի համապատասխան բաժին, կառավարություն, դատական դեպարտամենտ, արդարադատության նախարարություն և մարդու իրավունքների պաշտպանին մի հարցով, թե ինչպես են բացատրում նոր օրենքում նախատեսված դատավորների վարձատրության զգալի նվազեցումը։ Կառավարությունը հայտնեց, որ օրենքը մշակել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը և խորհուրդ տվեց դիմել այդ նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետք պարոն Թադևոս Ավետիսյանին։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմից նույնպես հնչեց նման խորհուրդ։ Դրանք կանխատեսելի պատասխաններ էին։ Նաև կանխատեսելի էր կատվածահար վիճակում գտնվող դատական դեպարտամենտի հրաժարվելը որևէ բան ասել օրենքի վերաբերյալ։ Անսպասելի էին արդարադատության նախարարության և մարդու իրավունքների պաշտպանի արձագանքները։ Արդարադատության նախարարությունը ընդհանրապես հրաժարվեց որևէ կերպ մեկնաբանել օրենքը, պատճառաբանելով, որ չի մասնակցել այդ օրենքի մշակմանը։ Մինչդեռ նախարարության պաշտոնական կայքում կարդում ենք. Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությունը գործադիր իշխանության հանրապետական մարմին է, որը մշակում և իրականացնում է օրենքով, այլ իրավական ակտերով և նախարարության կանոնադրությամբ իր իրավասությանը վերապահված բնագավառներում Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականությունը։ Դատական համակարգը անշուշտ արդարադատության նախարարության իրավասության սահմաններում է, բայց երբ դա նախարարությանը ձեռնտու է,
տվյալ պարագայում ձեռնտու չէ։ Մեզ մնում էր կասկածել, որ գուցե այն պատճառով, որ նախարարության կողմից իրականացվող դատական ռեֆորմի նոր փուլը համահուն չէ պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում դատական համակարգին վերաբերվող նորմերին, ու որ արդարադատության նախարարությունը իրավունք ունի չնկատել այդ օրենքում առկա միջազգային սկզբունքների կոպիտ խախտումները։ Վերջապես օմբուդսմենի մասին մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից հայտնեցին, որ մոտակա մի քանի օրերին օմբուդսմենը զբաղված է։ Մենք ասեցինք, որ պատրաստ ենք սպասել մեկ ամիս։ Մյուս օրը մեզ հայտնեցին, որ օմբուդսմենը զբաղված է լինելու մեկ ամիս, ու որ մեր հաղորդմանը կարող է մասնակցել նրա տեղակալը։ Հավանաբար օմբուդսմենը փոփոխություններ է կատարում դատավորների կաշառքների գումարային ցանկում նոր օրենքի կապակցությամբ։ Այսպիսով բոլոր ածանները ձեռքերը լվացին։ Պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին, հիշեցինք, բայց այդ օրենքը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն է գրել, իրենք ձեզ ամեն ինչ կբացատրեն։ Բարեկամներ, լսենք համբերատար պարոն Թադևոս Ավետիսյանին։ Նախ ձեր կողմից բարձրացված հարցերին պատասխանելու համար, որպեսզի ամբողջական լինի պատասխանը, ես մի փոքր և հակիրճ փորձեմ ներկայացնել պետական կամ հանրային ծառայության վարձատրության ոլորտում իրականացվող բարեփոխումները և ընդհանուր իրավիճակը խնդիրներով, արկախնդիրներով և այն լուծումները ընդհանրության մեջ, որոնք անվանվում են, կարելի անվանել համակարգային լուծումներ։ Ընդհանուր մոտեցումը հետևյալն է, որ այս օրենքների նախագծերով, որը ընդունվեց ազգային ժողովի կողմից 2013 թվականի վերջում, ներդրվում է 2014 թվականի արդեն հուլիսի 1-ից, օրենքները ուժի մեջ մտնելուց սկսած, ներդրվում է հանրային ծառայության ոլորտում վարձատրության միասնական համակարգ կամ պետական պաշտոն զբաղեցնող անձանց, ինչու միասնական համակարգ և ինչ խնդիրներ են փորձում լուծել։ Ընդհանուր առմամբ, ուրեմն 2002 թվականից պետական կամ հանրային ծառայության ոլորտում վարձատրության բարեփոխումներ են իրականացվել և փորձ է արվել ներդրնել տարիֆային համակարգ աշխատավարձերի, այսինքն դասակարգեր պաշտոնները ըստ հիերարխիկ համակարգի և սահմանել յուրաքանչյուրի համար պաշտոնային դրույքաչափեր, աշխատավարձեր և հավելումներ։ Բայց հետագայում բարեփոխումների ընթացքում որոշակի իրավիճակային լուծումներ տրվեցին տարբեր պատճառներով, տարբեր պետական կառավարման համակարգի տարբեր ոլորտներում, և այդ իրավիճակային լուծումների արդյունքում այս ներդրված տարիֆային համակարգը չշարունակվեց, որի արդյունքում պետք է ստացվեր միասնական աշխատավարձերի համակարգ, ինչպես նաև աշխարհի մի շարք երկրներում է։ Եվ ավելի խորացավ, այսինքն այդ տարբերությունները, արկա տարբերությունները խորացան և առաջ եկան մի շարք խնդիրներ, մասնավորապես օրինակ աշխատավարձերի այդ համակարգերում, տարբեր ոլորտներում աշխատավարձերի հիերարխիկ համակարգերում, ուրեմն իրար հաջորդող պաշտոնների աշխատավարձերի տարբերության տնտեսագիտական հիմնավորվածությունը բացակայում էր։ Մյուսը հիմնական աշխատավարձ և լրացուցիչ աշխատավարձ, այսինքն պաշտոնային դրույքաչափ, այն ինչի համար մարդը աշխատում է, և հավելումներ, հավելավճարներ, լրավճարներ, այս հարաբերակցությունը խախտվեց և ընդհուպ առանձին դեպքերում լրացուցիչ աշխատավարձը մի քանի անգամ գերազանցում էր հիմնական աշխատավարձը, ինչը որ ևս խնդիր է։ Հաջորդը, որ կարևոր է, այսինքն հիմնական և լրացուցիչ աշխատավարձերի ձևավորման սկզբունքներն էին տարբեր, և այդ տարբերությունը գնալով, այսինքն այդ իրավիճակային լուծումների արդյունքում ավելի է տարբերակում մեխանիզմները դրանց ձևավորման և այն։ Եվ ստացվում էր, որ ասենք օրինակ աշխատանքային պարտականությունների պատասխանատվության ավելի մեծ շրջանակ և ավելի բարդ աշխատանք կատարող պետական պաշտոնատար անձինք ստանում էին
անհամեմատ ավելի ցածր վարձատրություն, քան ավելի փոքր շրջանակ կամ փոքր պատասխանատվություն ունեցող, ինչը ևս հիմնական խնդիրներից էր։ Մի խոսքով, բացակայում էր համակարգային մոտեցումը և համակարգային լուծումների անհրաժեշտություն կար։ Եվ այդ էր պատճառը, որ 2008 թվականից արդեն սկսվեցին, տարվեցին աշխատանքներ, այդ թվում վերլուծական ուսումնասիրություններ, միջազգային փորձի, իրավիճակային ուսումնասիրություններ, իրավական հիմքեր, գործառնական ամբողջական ուսումնասիրություններ, և նախապատրաստվեց փաստաթղթի նախագիծ, որով ամրագրվում էր արդեն այն քայլերը, ինչը կտաներ միասնական համակարգի ձևավորմանը պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության ոլորտում։ Սակայն բոլորին արդեն պարզ պատճառով, նաև հայտնի մեզ պատճառով, 2009 թվականին 2008-ի վերջից Հայաստանի տնտեսության վրա համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամի ազդեցությունը, որը բերեց նաև պետական բյուջեի եկամուտների նվազման, սահմանափակման, սոցիալական ազդեցություն բացական և այլն, կասեցվեց կամ հետաձգվեց այս բարեփոխումները 2009-ից, և արդեն առավել ինտենսիվ 2013 թվականի սկզբից սկսած առավել ինտենսիվ աշխատանքները վերսկսվեցին, և արդյունքում մենք ունեցանք արդեն այդ օրենքների փաթեթը, որը 30-ից ավել նախագծերերի մեջ ներառում, և որտեղ տրվեցին արդեն այն բոլոր հիմնական լուծումները, որը վերաբերում էր հանրային ծառայությունում կամ պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության միասնականացման այդ համակարգի։ Ինչ է սա ենթադրում։ Սա ենթադրում է, և կոնկրետ այս նախագծերով ամրագրված են հետևյալ լուծումները։ Նախ, վարձատրությունը տարանջատվում է կամ հանրային ծառայողի կամ պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրությունը տարանջատվում է 3 հիմնական սյուների։ Առաջինը դա հիմնական աշխատավարձն է, և շեշտադրումը վարձատրության հիմնական կոմպոնենտը հենց դիտվում է հիմնական աշխատավարձը։ Երկրորդը դա լրացուցիչ աշխատավարձը, այն է հավելումներ, հավելավճարներ, լրավճարներ, որը հանդիսանում է երկրորդ կոմպոնենտը կամ երկրորդ հենասյունը այս վարձատրության համակարգի։ Երրորդը իրենից ներկայացնում է սոցիալական, սոցիալաշխատանքային երաշխիքները, որոնք պետք է տրվեն օրենքով սահմանված կարգով, պետք է տրվեն պետական պաշտոն զբաղեցնող անձանց։ Սա մեկ մոտեցում, որ բոլոր արդեն ենթա ոլորտներում, հանրային ծառայության բոլոր բնագավառներում այս մոտեցումն է։ Երկրորդ կարևոր մոտեցումը այն էր, որ հիմնական աշխատավարձը, որը հիմնվում է որոշակի բազայի մեծության վրա, ասենք օրինակ քաղցարայության վարձատրության ներկայիս համակարգում բազային աշխատավարձ է կոչվում, որը սահմանվում է յուրաքանչյուր տարվա պետական բյուջեին, ասենք այլ համակարգերում այդ մեծությունը այլ ձևով է որոշվում, ասենք հարկային, մաքսային ծառայությունում տարբերվում է, քան բազային աշխատավարձը այս մեր քաղցարայության համակարգում, դատական իշխանության համակարգում այլ ձևով է հաշվարկում, և այն գործող առաջարկող լուծումը հետևյալն է, որ միասնականացվեց բազայի մեծությունը, այն հիմքը, որը որ պետք է դրվի հիմնական աշխատավարձի ձևավորման, որպես ձևավորման հիմնական կոմպոնենտ կամ բազային աշխատավարձ, որով գործակցի միջոցով, բազմապատկելով համապատասխան գործակցով, տվյալ դեպքում կոնկրետ պաշտոնատար անձի համար սահմանված, մենք ստանում ենք տվյալ պաշտոնատար անձի աշխատավարձը, հիմնական աշխատավարձը։ Եվ այդ, շարունակելով ասեմ, որ այդ բազային աշխատավարձ կոչվածը ուղիղ կապվեց նվազագույն ամսական աշխատավարձի հետ։ Սա ևս նոր մոտեցում էր, և այս համակարգային լուծումների շրջանակներում։ Այսինքն, բազային աշխատավարձը իր երությամբ դա հենց նվազագույն աշխատավարձի հետ է կապվում, և դա մեր մտքում է անընդհատ, և դա հիմնավորվում է նաև տեսական իմաստով, և օրենքով արդեն հստակ դրա կապը տրվեց, և նվազագույն աշխատավարձը արդեն ուղղակիորեն ձևավորում է բազային աշխատավարձը։ Սրանով սա միայն տեսական խնդիր չի լուծում, սրանով այլևս շատ կարևոր մի, ուրեմն նաև խնդրի հնարավոր եղավ լուծում ապահովել, այն է, որ աշխատավարձերը դարձան պետական պաշտոն զբաղեցնող անձի համար կանխատեսելի։
Բոլորը գիտեն, որ միջնաժամկետ ծասային ծրագրով, այսինքն հիմնական մասնագետների շրջանակը միջնաժամկետ ծասային ծրագրով յուրաքանչյուր տարի ապագա 3 տարիների համար հստակ սահմանվում են նվազագույն աշխատավարձի մեծությունները։ Այսինքն, ասենք օրինակ 2014-16 թվականների ծրագրով հստակ սահմանված է նվազագույն ամսական աշխատավարձի չափը 14-15-16 թվականների համար։ Եվ իմանալով նվազագույն ամսական աշխատավարձի չափը, արդեն պետական պաշտոն զբաղեցնող անձը հստակ պատկերացում է ունենում, կամ այն անձը, ով հավակնում է այդ պաշտոնը զբաղեցնելու, հստակ պատկերացում է ունենում իր ուրեմն աշխատավարձի տվյալ պահին հնարավոր աշխատավարձի եւ նաեւ ապագա 3 տարիներին դրա բարձրացման հնարավոր բարձրացման վերաբերյալ։ Սա շատ կարեւոր է։ Երկրորդը, սրանով այս կապը ուղղակի կապ հաստատելով նվազագույն աշխատավարձ եւ պետական պաշտոն զբաղեցնող անձանց բազային աշխատավարձ այս կապի հաստատմամբ նաեւ հնարավորություն ստեղծվեց պետության կողմից անուղղակիորեն կարգավորելու գնագոյացումը աշխատանքի շուկայում։ Գիտենք, դա գաղտնիք չէ, որ պետությունը ցանկացած երկրում հիմնական գործատուն է, կամ այն պահանջ ներկայացնող աշխատանքի շուկայում հիմնական, և բնականաբար, եթե կարգավորում է իր աշխատավարձերի համակարգը միասնական մոտեցումներով և կապում նաև հիմնական գործիքի հետ, նվազագույն աշխատավարձի հետ, գնագոյացման իմաստով, այստեղ նաև հնարավորություն է ստեղծվում անուղղակիորեն ազդելու աշխատաշուկայի վրա և նվազագույն աշխատավարձի բարձրացումը ինքնաբերաբար կամ ինքնաշխատ ձևով բերում է նաև պետական համակարգում աշխատավարձերի բարձրացման, այսինքն բարձրացնելով նվազագույն աշխատավարձ, դա ոչ միայն կվերաբերի մասնավոր հատվածին, այլ ուղղակիորեն կվերաբերի նաև պետական հատվածին։ Եվ այստեղ համադրելությունը պետական մասնավոր հատված շատ կարևոր է, և դա օբյեկտիվ է, օբյեկտիվ անհրաժեշտություն, որտեղ գործ ունենք նույն աշխատաշուկայի հետ, նույն տնտեսագետը պոտենցիալ կարող է զբաղեցնել և պետական պաշտոն, և կարող է նաև մասնավոր հատվածում որևէ աշխատանք կատարել կամ որևէ պաշտոն զբաղեցնել, և սա բնականաբար նաև այս իմաստով հիմնավոր է։ Հաջորդ կարևոր մոտեցումը կամ լուծումը, որը բխում էր առկա հիմնախնդիրներից, մարտահրավերներից և պահանջում էր լուծում և համակարգային լուծում, դա լրացուցիչ աշխատավարձի կանոնակարգումն էր։ Ուրեմն, լրացուցիչ աշխատավարձը հստակ սահմանվեցին հասկացությունները, որն է հավելումներ, հավելավճարներ, լրավճարներ, և բնականաբար միևնույն պաշտոն զբաղեցնող կամ նմանատիպ պաշտոն զբաղեցնող անձանց համար այդ լրացուցիչ աշխատավարձի առանձին մասերը կամ կոմպոնենտները դրանց ձևավորման հիմքում դրվեցին միևնույն մոտեցումները, ինչը նաև արդարացի է սոցիալական իմաստով, աշխատողի իմաստով, նաև առավել արդյունավետ կարգաբերում է, նկատի ունենալով, որ միևնույն, ասենք, միևնույն դեպքում, ենթադրենք օրինակ միևնույն պաշտոն զբաղեցնող, ասենք, ստաժի համար, ստաժի համար, եթե տրվում է, կամ դասային աշճանի համար, եթե տրվում է հավելում, ապա պետք է դա ձևավորվի նույն սկզբունքներով, նույն մեխանիզմներով և նույն չափերով, նկատի ունենալով իհարկե ոլորտային առանձնահատկությունները, և հետևաբար դրվեցին նաև այդպիսի մեխանիզմներ, միասնական մեխանիզմներ, և ի վերջո նաև սահմանվեց այդ արդյունավետ հարաբերակցությունը հիմնական աշխատավարձ, որը մեր աշխատավարձի միասնական համակարգի, ասեցի, հիմնական մասն է, և մարդը աշխատում է, որպեսզի ստանա հիմնական աշխատավարձ, և սա է, այսինքն հիմնական, այսինքն լրացուցիչ աշխատավարձը ոչ միայն բառի իմաստով, այլ նաև հենց ուրեմն նրա տնտեսագիտական բովանդակությամբ, դա լրացնելու է գալիս հիմնական աշխատավարձ, և լրացնող կոմպոնենտը չի կարող մի քանի անգամ կամ երկու անգամ կամ հավասար լինել քան հիմնականը, և հետևաբար նաև նկատի ունենալով մեր վերլուծությունների արդյունքները և տարբեր գնահատումներ մասնագիտական, դրվեց սահմանափակում, 30% սահմանափակում, որ լրացուցիչ աշխատավարձը, որը ձևավորվում է այս միասնական սկզբունքներով, չի կարող ավել լինել, քան հիմնական աշխատավարձի 30%-ն է։ Սա ևս նոր մոտեցում էր, և նաև կարգաբերվեց և հստակ մեխանիզմներ սահմանվեցին սոցիալական երաշխիքների իմաստով, և այդ սոցիալական երաշխիքները ևս նախատեսվեց միասնական մոտեցումներով պետական պաշտոն զբաղեցնող անձանց համար։ Սակայն դատավորի աշխատավարձը կրճատվի, ինչպես եք դուք դա բացատրում։
Չէ, ես ասեմ աշխատավարձերի մասին եւ գիտեք ուղակի կարծում եմ, եթե մենք մի փոքր ուշադիր ավելի ընթերցենք օրենքի անցումային դրույթները, 32-րդ հոդվածը պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրության մասին, այնտեղ ձեր ասած բարձրացված հարցի պատասխանը շատ հստակ տրված է եւ այն է, որ եթե սույն օրենքը, այն ինչ որ ես վկայակոչեցի, ուժի մեջ մտնելուց հետո պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրությունը, եթե ստացվում է այդ օրենքով ավելի ցածր, քան է, ուրեմն մնում է հենց այդ վարձատրությունը, այսինքն որևէ իջեցում չկա, եւ ես ավելոր չեմ համարում, ինձ մոտ կա այդ դրույթը, ես հենց ընթերցեմ նույն ձևակերպմամբ, ինչ որ տրված է, հա, սույն օրենքով սահմանված վարձատրության նոր համակարգի ներդրումը չի կարող հանգեցնել սույն օրենքն ուժի մեջ մտնելու պահին պետական պաշտոն զբաղեցնող անձի հիմնական աշխատավարձի չափի նվազեցման, բացառությամբ սույն օրենքի ուժի մեջ մտնելուց հետո պաշտոնի փոփոխման եւ կադրերի կարճաժամկետ ռենզերվում գրանցվելու դեպքերի։ Սա մեկ, եւ հաջորդը, որը վերաբերում է լրացուցիչ աշխատավարձին, ուրեմն նորից հստակ, սույն օրենք ուժի մեջ մտնելու պահին պետական պաշտոն զբաղեցնող անձանց լրացուցիչ աշխատավարձը հիմնական աշխատավարձի 30%-ը գերազանցելու դեպքում, եթե գերազանցում է, եւ բնականաբար այս կարգաբերումը ասում է, որ չպետք է գերազանցի, գերազանցելու դեպքում լրացուցիչ աշխատավարձի աճը կասեցվում է, այսինքն ոչ թե իջեցվում, այլ կասեցվում։ Հետագայում այդ աճը կասեցվում է այնքան ժամանակ, մինչև որ այդ աշխատավարձ, հիմնական աշխատավարձը ավելի շատ կբարձրանա եւ այդ 30%-ը հնարավորություն կտա նաեւ աճեցնելու։ Այսինքն ես ձեզ միանշանակ ասում եմ, որ օրենքի անցումային դրույթներով տրված են հստակություններ ոչ միայն դատավորների կամ դատական իշխանության համար, այլ ընդհանրապես, որովհետեւ սույն օրենք ուժի մեջ մտնելուց հետո միայն դատավորների համար չի, որ այս խնդիրը առաջանում է, հա, ուժային կառույցներում, դատախազական համակարգում, շատ տեղերում, այսինքն օրենքով ստեղծված մարմիններում եւ այլն, այս խնդիրը առաջանում է, եւ գործող պաշտոնյան միանշանակ, որը ստանում է, ասենք, X վարձատրություն, նրա վարձատրությունը ամբողջությամբ մեջ եւ հիմնական աշխատավարձը եւ լրացուցիչ աշխատավարձը մնում են այնքան, մինչեւ որ այս օրենքի ուժով հիմնական աշխատավարձը կաճի, կավելանա, եւ երբ որ կավելանա ավելին, քան այդ X-ն է, կսկսեն ստանալ արդեն այդ ավել գումարը։ Այսինքն որևէ կերպ թույլ չի տրվում այս կարգաբերմամբ, թույլ չի տրվում, որ գործող պաշտոնյայի վարձատրությունը ընդհանրության մեջ ավելի պակասի։ Եվ երկրորդ, որը շատ ավելի կարծում եմ կարևոր է, այս բոլոր լուծումները, համակարգային լուծումները, որոնք որ տրված են մեկ միասնականության շրջանակներում, նաև ապահովում են հետևողականորեն կամ տեսանելիորեն, ինչպես ես խոսքի սկզբում ասեցի, ապահովում են կանխատեսելի աշխատավարձեր, կանխատեսելի մարդու համար, եւ մարդը, անկախ նրանից ինքը այս օրենքի իմաստով, ուրեմն օրենք ուժի մեջ մտնելուց այդ պահին կունենա աշխատավարձի ավելի ցածր մակարդակ, կստանա այն ավելի բարձր, ինչ որ ինքը ունեցել է, եւ նաեւ կտեսնի, թե երբ է վրա հասնում այն պահը, երբանից արդեն իր աշխատավարձը կսկսի աճել։ Իսկ այն դեպքում, երբ որ առաջարկվող լուծումը, ասենք օրինակ լրացուցիչ աշխատավարձի մասով, հա, առաջարկվող լուծումը կբերի լրացուցիչ կամ կենթադրի, ոչ թե կբերի, կենթադրի լրացուցիչ աշխատավարձի հնարավոր պակասեցում, այդ դրույթը չի աշխատելու եւ կոնկրետ պաշտոնատար անձը ստանալու է իր լրացուցիչ աշխատավարձը այդ պահին ունեցած, մինչեւ սույն օրենք ունեցող։ Եվ ասեմ, անվանական մեծությամբ եւ նաեւ հարկումից հետո տվյալ պաշտոնատար անձը տնորինելու է այն եկամուտը, ինչը որ ինքը ունեցել է մինչև սույն օրենքը ուժի մեջ մտնել է, եթե սույն օրենքով առաջարկվող տարբերակով կարող էր նվազել։ Իսկ եթե ավելանալու է, բնականաբար ստանալու է ավելի, այն ավելացած չափով, ինչը որ առաջարկվում է սույն օրենքով։ Եվ այս կարգավորումները շատ հստակ ամրագրված են օրենքի, իմ կողմից վկայակոչված օրենքի անցումային դրույթներում, 32-րդ հոդվածում։ Իսկ ով է մշակել այս օրենքը? Օրենքի նախագիծը մշակվել է
Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից և մասնակցել են նաև տարբեր մասնագետներ, տարբեր ֆինանսների նախարարության մասնագետները, տարբեր կառույցների, ուժային կառույցների մասնագետները և նաև Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ուրեմն մասնագետները։ Իսկ ով է ղեկավարել կայլերը։ Աշխատանքները ղեկավարվել են մշակման աշխատանքները ղեկավարվել են Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ղեկավար պարոն Գաբրելյանի կողմից։ Իսկ կան այլ երկրներում այս տիպի օրենքներ։ Այո, կան։ Կան օրինակ Ֆրանսիայում, եթե շատ հեռու չգնանք, մեր պետական կառավարման համակարգը մանավանդ պետական կառավարման տնտեսության պետական կառավարման իմաստով այդվում հարկային և այլ նորեզդրությունների մոտ է ֆրանսիական մոդելին, օրինակ Ֆրանսիայում։ Կան բազմաթիվ երկրներ, որտեղ ներդրված են միասնական պետական աշխատավարձերի միասնական համակարգեր։ Եվ մի կարևոր դրույթ նաև, որ այս համակարգը արդեն հնարավորություն է ընձեռում միասնական մոտեցումներով, այսինքն մեկ միասնական համակարգի շրջանակներում, նաև առավել համակարգային մոտեցում ցույց տալ այն խնդիրներին, որոնք համակարգային են։ Առանց նմանատիպ միասնական համակարգ ունենալու և ամբողջական կարգավորման, իմ կողմից նշված այդ հիմնախնդիրները, որոնք առկա են և պետք է լուծվեն հնարավորինս այս կարգավորումներով, այսինքն զուտ մեխանիզմի իմաստով կամ կարգավորման բնույթի իմաստով, առանց համակարգային մոտեցումների և համակարգված մոտեցումների հնարավոր չէր լինի այդ խնդիրները լուծել։ Այսինքն իրավիճակային լուծումներով, իրավիճակից բխող այս կամ այն բնագավառում պետական կառավարման այս կամ այն ոլորտում իրավիճակային լուծումներով հնարավոր չէ լինի ապահովել։ Եվ սա, կարծում եմ, ուրեմն նախաձեռնողական քայլ է, որով հնարավորություն է նաև ստեղծում ապահովել այնպիսի մի հարթակ աշխատավարձերի կարգավորման այս դեպքում պետական, որը թույլ կտա հետևողականորեն նաև բացահայտված խնդիրները լուծել, տալ դրանց լուծումները, ապահովել նաև համակարգի զարգացումը։ Սա դեռ ներդրումն է այդ համակարգի, բնականաբար ցանկացած նոր ներդրվող համակարգ, նաև մենք բոլորս էլ կարծում ենք, չի կարող հավակնել իդեալականին և կունենա որոշակի խնդիրներ, և դա ցույց է տալիս նաև միջազգային փորձը, որովհետև նմանատիպ համակարգերը անընդհատ զարգանում են, զարգացում են և փորձ է կատարվում անընդհատ, այսինքն ձևավորվող խնդիրներին լուծումներ ապահովելով մոտեցնել այն իրավիճակին, ինչին որ նպատակադրված է։ Իսկ ինչ գիտական բացատրություն կունենք նրան, որ մինչ այդ մի քանի տարի առաջ դատավորների տուժակները կրճատվեցին։ Գիտեք, ես այդ հարցին կոմպիտենտ չեմ, որովհետև ես աշխատանքի զբաղացան վարության պետն եմ և ես զբաղվում եմ աշխատանքի զբաղացան աշխատավարձի քաղաքականության հարցերով, ես չեմ կարող դրան պրոֆեսիոնալ պատասխան տալ, որի համար ներողություն եմ խնդրում։ Անկեղծ ասած, ես հասկացա մի բան միայն, որ բարդ կառուցվածքային փոփոխությունների արդյունքում շահում են բոլոր ազնիվ պետպաշտոնյաները ու պատժվում են կաշառակեր դատավորները։ Իսկ դուք, բարեկամներ, հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումները տեղադրված են ինտերնետային կայքում, որի հասցեն ձեր էկրաններին է։